Մենք չենք կարող փոխել եղանակ, բայց եղանակը կարող է փոխել մեզ, մեր օրը եւ տրամադրությունը։ Ինչ էին ամպերն ու երկինքը պատրաստել մեզ համար 2025-ին եւ ինչ են նախապատրաստել 2026-ին։ Այս բոլոր հարցերի պատասխանները կպարզենք հիդրոօթերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանի հետ։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Պարոն Սուրենյան, թեպետ նշեցի, որ մենք չենք կարող փոխել եղանակ, բայց մեր հասարակության մեծ մասը կամ որոշ հատվածը գոնե վստահ է, որ դուք կարող եք։ Այդ հետաքրքիր իրավիճակներին դեռ կանդրադառնանք, մինչ այդ մասնագիտական գնահատական փորձենք հասկանալ 2025-ը նորմայի սահմաններում էր, թե չէ եղանակի առումով։ 2025 թվականին եղանակակլիմայական առումով բավականին վայրի վերումներով տարի էր։ Հակիրճ կուզենամ ներկայացնել ըստ ամիսների, ունեցել ենք շատ տաք եւ շատ սակավատեղում հունվար, հունվարին ունեցել ենք հանրապետությունում հատվածներ, որ ընդհանրապես տեղումներ չեն գրանցվել, փետրվարին տեղումները բավարար էին, օդի ջերմաստիճանը նորմայից 1 աստիճան ցածր էր, մարտին տեղումները բավարար էին, բայց բավականին տաք էր 1-ից 2 աստիճանով բարձր էր, ապրիլին, մայիսին կրկին տեղումները բավարար էին, բայց էլի օդի ամսական միջին ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր էր մոտ 1-ից 2 աստիճանով, հունիսը ճիշտ է օդի ջերմաստիճանը նորմայի սահմաններում էր, բայց սակավատեղում էր, իսկ հուլիսը թեև տեղումները հանրապետության մեծ մասում բավարար էին, բայց բավականին շոկ էր, հուլիսի 12-ից մինչև 31 նկատի ժամանակահատվածում ունեցանք բավականին ուժեղ շոկեր, հատկապես Արարատյան դաշտի եւ Երևանի հատվածում, երբ օդի ջերմաստիճանը հասավ մինչև 38-ից 41 աստիճանի։ Օգոստոսը շատ շոկ էր, օդի ամսական միջին ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր էր 2-ից 3 աստիճանով, տեղումները շատ քիչ էին, կրկին հանրապետությունում կային մի շարք հատվածներ, որտեղ ողջ ամսվա ընթացքում տեղումներ չեղան, եւ օգոստոսի 1-ից 8 ընկած ժամանակահատվածում ունեցանք կրկին շատ բարձր ջերմային ֆոն, հատկապես 5-ին, 4-ին, երբ Երևանում օդի ջերմաստիճանը հասավ մինչև 41.9 աստիճանի, գերազանցելով տվյալ օրվա երբևիցե դիտված առավելագույն արժեքը։ Սեպտեմբերը խոնավ էր, օդի ջերմաստիճանը նորմայի սահմաններում կամ մի փոքր ցածր, հոկտեմբերը տեղումները բավարար էին, բայց տաք էր, մոտ 1-ից 2 աստիճանով ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր էր, նոյեմբերը շատ չոր էր։ Հանրապետության մի շարք հատվածներում ողջ ամսվա ընթացքում ընդհանրապես տեղումներ չգրանցվեցին, նույնիսկ Տավուշի մարզում ունեցանք հատվածներ, որտեղ դիտվեցին անտառային հրդեհներ։ Դեկտեմբերին տեղումները բավարար էին, բայց բավականին տաք ամիս էր, օդի ջերմաստիճանը, ամսական միջին ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր էր 2-ից 4 աստիճանով։ Դուք թեպետ օգոստոսի համար նշեցիք, որ տվյալ օրվա հետ համեմատած պատմական առավելագույն արժեք ունեցաք, ընդհանրապես 2025-ին այդպիսի պատմական ռեկորդներ գրանցվել են թե ոչ, եւ հունվարը օրինակ 2025-ի նախորդ տարվա նշեցիք, որ համեմատաբար չոր էր, քիչ տեղումներով, դա շեղումներ կարելի է դիտարկել, թե չէ, ու ինքը այդ պատմականի մեջ մտնում է, թե չէ։ Տեսեք, պատմական առավելագույն ջերմաստիճանի առումով 2025 թվականին մենք ռեկորդներ երբևիցե դիտվածի մասին է խոսքը չենք ունեցել։ Մեր երբևիցե դիտված առավելագույն ջերմաստիճանը եղել է Մեղրի հատվածում 2011 թվականի հուլիսի 31-ին եւ կազմել է 43.6 աստիճան։ Արարատյան դաշտում դիտվել է 2017 թվականին եւ 2018 թվականին հասնելով մինչեւ 42.6 աստիճանի։ Այս տարի մենք պատմական առավելագույն արժեքները երբևիցե դիտված չեն գերազանցել։ Բայց շոկի տևողությունը բավականին մեծ էր։ Հուլիսի 12-ից մինչեւ օգոստոսի 9-ը ներառյալ անդադար Արարատյան դաշտում եւ Երևանում օդի ջերմաստիճանը տատանվում էր 38-ից մինչև 41.9 աստիճանի սահմաններում։ Այդպիսի տևողություն էլ ունեցել ենք։ Հա, ունեցել ենք 2017-ին։ Իսկ ինչ վերաբերվում է խիստ չոր հունվարին, աննախադեպ չէր, մենք էլի ունեցել ենք հունվարներ, որ հանրապետության մի շարք հատվածներում տեղումներ չեն գրանցվել, բայց դա համարվում է եղանակակլիմայական անոմալիա եւ լուրջ անոմալիա, որովհետեւ հունվարը բավականին տեղումն առատ ամիս է հանրապետության մեծ մասում, եւ եթե մի շարք շրջաններում ողջ ամսվա ընթացքում տեղումներ չեն լինում, դա դիտարկվում է որպես լուրջ կլիմական անոմալիա։ Հաշվի առնելով ձեր նշածը ու նաեւ որ դեկտեմբերն էլ ձնառատ չէր այդպիսին, ինչպիսին օրինակ մի 10 տարի առաջ էր, երբ նույն Շիրակի մարզում նույնիսկ բարձր շերտով ձյուն էր դրվում եւ այլն, կարող ենք նշել, որ եղանակը Հայաստանում փոխվում է եւ երաշտային նշաններ կան, թե չէ։ Ընդհանրապես ձմեռային սեզոնին մենք ունենք եղանակակլիմական պայմանների լուրջ փոփոխություն եւ մթնոլորտի շրջանառության լուրջ փոփոխություն, որը հատկապես նկատվում է 2017 թվականից հետո։
2018-ից 2025 թվականներին մենք պրակտիկորեն կլիմական ցուցանիշներով հանրապետությունում ձմեռներ չենք ունեցել, նորմալ ձյան տեղումներ չենք ունեցել, ամբողջովին փոխվել է մթնոլորտի շրջանառությունը։ Եթե մինչև այդ մենք ձմեռային սեզոնին հաճախակի հյուսիս-արևմուտքից, Սկանդինավիայի, Գրենլանդիայի շրջաններից կամ հյուսիս-արևելքից, Սիբիրի կողմից ունենում ենք արկտիկական ցուրտօդային հոսանքների ներթափանցում եւ օդի ջերմաստիճանի կտրուկ անկում, ձյան տեսքով տեղումներ եւ այլն, այդ վերջին 8-9 տարիներին մենք այդ կողմից օդային զանգվածների ներթափանցում ողջ ձմռան ընթացքում ունենում ենք 1 կամ 2 անգամ։ Հիմնականում ձմեռային սեզոնին մեզ մոտ սկսել են գերակշռել հարավից, Իրաքի շրջաններից, հարավ-արևմուտքից, մերձավոր արևելքի շրջաններից եւ հարավ-արևելքից Իրանի շրջաններից ներթափանցող արևադարձային տաք եւ չոր օդային զանգվածները, որոնք ձմռան ժամանակահատվածում առաջացնում են բավականին չոր եւ տվյալ ժամանակահատվածի համար բավականին տաք եղանակային պայմաններ։ Մեզ բնակիչներիս համար քամիների այդպիսի դասավորությունը ինչ խոսք ավելի ցանկալի է, բայց բնության ու գյուղատնտեսության համար դա ինչ հետևանքներ։ Բնականաբար բացասական են հետևանքները։ Նախ բացասական են ջրային ռեսուրսների կուտակման առումով, որովհետև ձմեռային սեզոնին լեռներում քիչ ձյան պաշարներ են կուտակվում։ Դա անմիջականորեն որոշ չափով անդրադառնում են նաև աշնանացանի վրա, որովհետև երբ որ ձյան տեղումներ չկան, աշնանացանը բաց է եւ դիտվող գիշերային ցածր ջերմաստիճանները կարող են ցարտահարել աշնանացանի արմատային համակարգը։ Ձնածածկույթի պայմաններում օդի ջերմաստիճանը աշնանացանի արմատային այդ մակերեսային հատվածում չի իջնում 0 աստիճանից, ապա ձյան բացակայության պայմաններում այն կարող է իջնել մինչև -25 աստիճան, որը անմիջապես վնասում է բույսը։ Այս երկու առումով շատ մտահոգիչ է։ Հիմա 2025-ի աշունը կարող ենք մտահոգիչ համարել մեզ համար։ Մտահոգիչ է նոյեմբերը, սեպտեմբերը, հոկտեմբերը տեղումները բավարար էին, բայց նոյեմբերը շատ չոր էր։ Նորից եմ կրկնում, ունենք մի շարք հատվածներ, որտեղ ընդհանրապես տեղումներ չեղան։ Ու նաև մի քանի տարի տեղումները փոխարենը ձմռան գալիս են գարնանը մարտ ամսին, կարծես թե այո, նման միտում էլ է նկատվում, իհարկե միշտ էլ նկատվել է, միշտ էլ դիտվել է, որ մարտին հանրապետության մի շարք շրջաններում ձյան տեսքով տեղումներ լինեն, բայց ճիշտ եք նկատել, որ վերջին տարիներին այդ process-ը եւ ծրվել է եւ հաճախականությունը մեծացել է։ Դա էլի գյուղատնտեսության առումով վնասաբեր է, թե նորմայի սահմաններում է ամեն դեպքում։ Գիտեք, եթե այդ տեղումները դիտվում են այն ժամանակ, երբ որ ծառերը ծաղկած են, խոսքը ձյան տեսքով տեղումների եւ բացասական ջերմաստիճանների մասին են, ապա իհարկե վնասակար է։ Բայց սովորաբար Արարատյան դաշտում պտղատուների ծաղկումը սկսում է մարտի 3-րդ տասնօրյակից հետո եւ ապրիլի առաջին տասնօրյակում եւ վերջին տարիներին այդպես մասշտաբային վնասներ չեն արձանագրել։ Ես փորձեցի ուսումնասիրել մի քանի տարվա տվյալներ եւ նախորդիվ կարծես թե ձեր կենտրոնի կողմից նաև հայտարարություններն էին շատ զգուշացնելու համար գյուղատնտեսներին, որ ցրտահարության հավանականություն կա եւ համապատասխան միջոցներ ձեռնարկել։ 2025-ին կարծես թե այդ առումով ավելի մեղմ էր, նաև կարկտի առումով էր մեղմ, արդյոք այդտեղ եւս փոփոխություններ դիտվում են։ Գիտեք, փոփոխությունները 1 տարով չեն գնահատում։ Ընդհանրապես վիճակագրական վերլուծությունը գոնե պետք է 10 տարվա կտրվածքով դիտարկումների շարք ունենանք, որպեսզի գանք եզրակացության, որտեղ երևույթի դիտման հաճախականությունը մեծացել է, թե ոչ։ Ինչ վերաբերվում է այս տարվա ցրտահարություններին եւ կարկրահարության դեպքերին, այս տարի ճիշտ է եղան ցրտահարություններ, բայց կրեցին շատ լոկալ բնույթ, այսինքն եղան առանձին հատվածներում եւ այդպես մասշտաբային վնասներ չհասցրեցին գյուղատնտեսությանը։ Կարկուտը այդքան էլ մեղմ չէր, որովհետև եւ Արտաշատի հատվածում, համայնքներում եւ Արմավիրի մի շարք գյուղերում մենք մայիս ամսին ունեցանք բավականին մասշտաբային կարկրահարություններ։ Ամառ տեղափոխվենք, Ամռանը նշեցիք, որ ոչ միայն ջերմաստիճանները բարձր, այլև տևողությունները բավական երկար, արդյոք կան մտավախություններ, որ Հայաստանը գնում է դեպի երաշտի։ Ջերմաստիճանի եւ տաք օդի ալիքի ներթափանցման դեպքերի թիվը վերջին 15 տարիների ընթացքում հանրապետությունում աճել է 50-ից 60%-ով, որը բավականին բարձր ցուցանիշ է։ Աճել է նաև շոկերի տևողության այդ ցուցանիշը։ Եթե մինչև 2000 թվականը Արարատյան դաշտում եւ Երևանում 40 աստիճան տաքություն դիտվում էր,
5 տարին մեկ անգամ, ապա 2010 թվականից հետո մենք ամեն տարի արդեն արձանագրում ենք 40 աստիճան եւ ավելի բարձր ջերմաստիճան եւ բացի այն, որ արձանագրվում է այդ ջերմաստիճանը, մեծացել է նաեւ այդ ջերմաստիճանով դիտվող օրերի թիվը, այսինքն տևողությունը շոկերի եւ այո, ինտենսիվացել են նաեւ հարավից արևադարձային լայնություններից կոնկրետ արաբական թերակղզուց այդտեղից են գալի մեզ ուժեղ շոկեր բերող մթնոլորտային երևույթները, այդ արևադարձային տակոթային հոսանքները բավականին այսպես շեշտակի հզորացել են եւ եթե նախկինում դրան գալիս էին հիմնականում հարավ-արևելքից կամ հարավ-արևմուտքից, վերջին տարիներին անմիջապես հարավից արաբական թերակղզուց, այսպես փչում են դեպի Կովկաս տարածաշրջան։ Պարոն Սուրենյան, դուք հիմա նշում եք, թե հոսանքները որտեղից են գալիս, բայց հիշում եմ, որ հայերիս մոտ բավական տարածված էր, որ մենք մասնավորապես ազդվում ենք հենց Ռուսաստանի եղանակից, եւ ինչ եղանակ Ռուսաստանում է, միշտ ասում էին, որ 2-3 օր հետո այդ եղանակը կլինի Հայաստանում։ Դա ճշմարտությանը չի համապատասխանում։ Դա խոսքը վերաբերում է հիմնականում Մոսկվային, որովհետև Մոսկվայում են ասում, եթե ցրտում է 2-3 օր հետո այդ ցրտերը տեղափոխվել են Հայաստան, բայց ես պետք է ասեմ, որ դա իրականության հետ որևէ կապ չունի, մեզ մոտ հյուսիսից պրոցեսներ չեն գալի, որովհետև մենք հյուսիսից փակ ենք Կովկասյան լեռնաշղթայով, մեր մթնոլորտային ցուրտ ճակատները, որոնք իրենց հետ բերում են ջերմաստիճանի անկում, տեղումներ, ուժեղ քամիներ, դրանք գալիս են հյուսիս-արևմուտքից, Գրենլանդիայի եւ Սկանդինավիայի կողմից իջնում են դեպի Ուկրաինա, հետո Սեպծով, հետո ներթափանցում են Թուրքիա եւ Թուրքիայի կողմից հյուսիս-արևմուտքից ներթափանցում են Հայաստան։ Այսինքն դա իրականության հետ կապ չունի։ Ձյուն հասկացանք, որ քիչ է գալիս, բայց տեղումներն էլ անձրևի տեսքով թերևս այնքան շատ չեն։ Դա ինչ հետևանքներ ջրային ռեսուրսների վրա կարող է ունենալ եւ արդյոք անձրևները ավելի կարեւոր են ջրային ռեսուրսների համար, քան ձյունը։ Երկուսն էլ իրենց դերը ունեն, բայց ես պետք է ասեմ, որ ձյան պաշարների կուտակումը ձմեռային սեզոնին դա որոշիչ չէ, որովհետև մենք ունեցել ենք տարիներ, օրինակ 2020-ին, երբ լեռներում գրեթե ձյան պաշարներ չեն կուտակվել, բայց գարնանը այնքան տեղումներ ենք ունեցել, որ ունեցել ենք ջրամբարների 100%-անոց լցվածություն եւ ունեցել ենք տարիներ, որ լեռներում հսկայական ձյան պաշարներ են կուտակվել, բայց ապրիլ-մայիս ամիսներին անձրևները խիստ սակավ են եղել, ձյունը աշճարմար հալվել է, ներծծվել արտեզյան ավազյան, մակերևույթային հոսք չի առաջացել եւ ջրամբարները չեն լցվել։ Այնպես որ երկու գործոնն էլ կարեւոր են։ Շատ լավ կլինի, որ եւ ձյունը կուտակվի, եւ անձրևները լինեն։ Դա կապահովի մեծ ջրային ռեսուրսների կուտակում։ Բայց ցավոք վերջին տարիներին կամ նա է գերակշռում, կամ նա է գերակշռում։ Տեղափոխվենք աշուն, աշնանը եղանակը հրաշագեղ էր, գույները հարուստ էին, տեղումները քիչ էին, արևը շողում էր, դա մեզ համար, բնակիչներիս համար։ Դրա հետևանքները մենք կարող ենք գարնանը, ձմռանը ավելի լուրջ զգանք, այնուամենայնիվ 2026-ի գարնանը։ Չէ, առանձնապես տեսեք, աշնանային սեզոնին դիտված եղանակային պայմանները որևէ կապ չունեն ձմռանը հաջորդող եւ գարնանը հաջորդող եղանակային պայմանների հետ, բայց հիմա ասեմ հետևանքները։ Ինքը անցանկալի երևույթ է, որովհետեւ երբ որ աշնանը գրունտը չոր է մնում, ներծծումը ավելի ինտենսիվանում է, այսինքն ձան հալոցքի պայմաններում ներծծման process-ը բավականին ինտենսիվ է լինում։ Եթե աշնանը տեղումները շատ են լինում, հողը հագեցած է լինում խոնավությամբ, գարնանը հալոցքը շատ չի ներծծվում եւ մակերևույթային հոսքը ինտենսիվանում է։ Այսինքն որը գետերի մոտ բերում է ուժեղ վարարման։ Ձյուն կլինի հունվարին Հայաստանում, թե չէ։ Իհարկե կլինի։ Հունվարը կանխատեսվում է թեև տաք, օդի ջերմաստիճանը, ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր 1-ից 2 աստիճանով, բայց տեղումները կանխատեսվում են բավարար։ Ի տարբերություն դեկտեմբերի, հունվարին ցիկլոնային շրջանառությունը ավելի գերակշռող կլինի։ Այսինքն եթե դեկտեմբերին օրերի մեծ մասը մենք գտնվում էինք անտիցիկլոնի ազդեցության գոտում, որը մեզ համար ապահովում էր ջերմ, արևային եղանակային պայմաններ, հունվարին մի քիչ ցիկլոնները, տեղումնաբեր ցիկլոնները ավելի ակտիվ կլինեն, հատկապես միջերկրական ծովից եկող process-ները, որոնք իրենց հետ կբերեն ձյան տեսքով տեղումներ։ Իհարկե առանձին օրերին, քանի որ տաք ենք սպասում հունվարը, Արարատյան դաշտում, Սյունիքի հովիտներում, Տավուշի հովիտներում, Լոռիում, այդ թվում նաև Երևանում
տեղումներ կլինեն նաև անձրևի տեսքով։ Այսինքն կոտրվում է նաև այն տարածված կարծրատիպը, թե եթե աշունը տաք է, ուրեմն ձմեռը կլինի խիստ սաստիկ ցուրտ։ Դա հիմնականում ամռան են ասում են, եթե ամառը շատ շոգ է, ուրեմն սպասվում է խիստ սաստիկ, խիստ ցուրտ ձմեռ։ Բայց մենք վերջին 7-8 տարիներին գրեթե անընդմեջ ունենում ենք շատ շոգ ամառներ եւ ունենում ենք շատ տաք ձմեռներ, այսինքն այստեղ որևէ գիտական կապ բնականաբար չկա։ Վերադառնանք մեր զրույցի սկզբի հատվածին, նշեցի, որ թեպետ մենք եղանակ չենք փոխում, բայց վստահաբար ձեզ նամակներով, դրսում, փողոցում, ճանապարհին տեսնում են մարդիկ մոտենում եւ մի մասը վստահ է, որ դուք կարողանաք փոխել։ Ինչ հետաքրքիր պատմություններ, որ հատկապես 2025-ին է հանդիպել։ Այս տարվա ամենա, այսպես հաճելի կատակը, որ անում էր ազգաբնակչությունը, այդ ուժեղ շոկերի ժամանակ էր, երկարատև գրում էին Սուրենյան, վառե, մինչև վերջ վառե։ Դուք թեպետ ակտիվ եք տեղեկություն փոխանցելու առումով, բայց այնուամենայնիվ ձեզ մոտենում են, տեսնում, հարցնում իրենց առիթների ժամանակ մարդիկ բան։ Անպայման, նույնիսկ զբոսնելու ժամանակ ծնունդներ, կնունքներ, հարսանիքներ, շինարարություն, գյուղատնտեսություն, խոթհունց, ծառերի թունաքիմիկատներով մշակում, բոլոր բնագավառների հետ է կապված եղանակային կանխատեսումները։ Չկա մի ոլորտ, որ եղանակի կանխատեսումը կապ չունենա եւ իր անմիջական ազդեցությունը չունենա այդ ոլորտի կայուն զարգացման համար։ Հիմա տոնական այս օրերին, եթե մենք ուզում ենք շատ ձյուն տեսնենք, ինչ խորհուրդ կտաք, ուր կարող ենք գնալ, որ հնարավորինս կարողանանք ծնոտ դիմավորել անցկացնել։ Մեր ծնարած շրջաններն են Արագածի լեռնազանգվածը, Գեղամա հատվածը, Ջերմուկի հատվածը, Ապարանի հատվածը, Հրազդան Ֆոնտան, այդ հատվածներում ձյուն կգտնենք։ Ձյուն կգտնենք անպայման։ Բայց ոչ բարձր շերտով, ինչպես նախորդի, օրինակ դուք հրապարակումներ եք անում Արագածի ստորոտից։ Կլինի ձանցածք, բայց ոչ այդ չափերի։ Եվ ինչ կցանկանաք մեզ եղանակին, Հայաստանին, բնակչությանը։ Ես կցանկանամ, որ մեր երկիրը միշտ զերծ մնա օդերևութաբանական տարերային վտանգավոր երևույթներից, երբեք նման կանխատեսումներ չանենք։ Շնորհակալություն, զրուցում էի Գագիկ Սուրենյանի հետ։